Խոսքը էլի թմրամիջոցների մասն է, արգելի գործընկերներ, եւ առաջարկներին պարտադիր կամ կամավոր թեստավորման ես ուզում եմ խնդրել, որ մենք զգույշ լինենք նման նույնիսկ առաջարկներ անելուց, որտեվ այդ առաջարկները բան ունեն, հատկություն ունեն երբեմն կատարվելու։ Ինչու՞, որովհետև հատկապես անչափահասների շրջանում եւ ընդհանրապես մարդու հետ ինչ որ բժշկական միջամտություն եւ գործողություն իրականացնելիս մենք պետքա զգույշ լինենք, ել չեմ ասում մարդու իրավունքներ, պարտադիր համաձայնություն եւ այլն, նպատակին հասնելու տեսանկյունից մենք դրանով ինչ նպատակ ենք հասնելու։ Հասնելու ենք այն նպատակի, որ մարդիկ ավելի հակված են լինելու այդ հետազոտությունը անցնել եւ parzել իրանց մոտ կա այտենց խնդիր թե չէ, թե հակառակը սկսելու են դիմադրել եւ թաքցնել այն ինչ որ իրականում կա։ Թմրամիջոցների դեմ պայքարը ամենևին միայն պարտադրանքի միջոցներով հնարավոր չի իրականացնել եւ կանխարգելման մասին ստե խոսք գնաց եւ գործընկերն ասին, որ մենք կանխարգելում չունենք։ Եթե նույնիսկ չունենք էլ, կանխարգելումը հատկապես դեռահասների շրջանում ուղղակիորեն կարելի է հավասարություն դնել կրթության հետ։ Կրթություն։ Մենք պետք է մեր երեխաներին կրթենք փոքրուց, մանկապարտեզից, ամեն տարիքին համապատասխան չափով, որ իրանք առողջ ապրելակերպ վարեն եւ որևէ վնասակար սովորություն նկատմամբ հակում չունենան, դա կլինի ալկոհոլի օգտագործումը, ծխելը, թմրամիջոցի օգտագործումը, չգիտեմ, փողոցը ճիշտ տեղում անցնելը եւ այդպես շարունակ։ Եվ պարտադրանքը ամենևին չի բերելու այն խնդրի լուծմանը, նույնիսկ կամավորն էլ չի բերելու, բայց սա կամավորին կարճ կանդրադառնամ։ Այն ինչ որ մենք ուզում ենք լուծել ամենայն հարգանքով բոլոր բարի նպատակների հանդեպ, այսինքն ես չեմ կասկածում, որ մենք բոլորս տեղ ներկաները, բոլոր առաջարկ հնչեցողները ուզում են այդ հարցը լուծել, բայց կարող է պարզվի, որ մեր առաջարկներով ոչ թե մենք հարցը լուծում ենք, այլ ավելի խորացնում ենք եւ հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ եթե մարդը արդեն թմրամիջոց օգտագործող է, նրան պետք է բուժել, ոչ թե ենթարկել կտտանքների։ Կամավորի մասով, ուրեմն այստեղ հարցն չէ, թե դա ինչ կարող է նշանակել, ես ասեմ ինչ կարող է նշանակել, որ պարզապես պետությունը ընձեռի հնարավորություն անվճար անցնել է թեստավորումը այն մարդկանց համար, ովքեր դա ուզում են անել։ Այդքան բան։ Կլինի անչափահաս, չափահաս, հաշվի առնելով, որ դա բանա թույլ կտա մարդուն բան անել, վերցվել հսկողության, հետագայում բուժել հոգեբանների կողմից, բժիշկների կողմից եւ իրան ի վերջո վերադարձնել առանց այդ վնասակար սովորության վիճակի։